Վայ ձեզ, որ հիմացի ծաղում եք, քանզի պիտի սկակուլակ։ Վայ ձեզ, երբ մարդիկ լավ խոսեն ձեր մասին, նրանց հայրերն էլ նույնն էին ասում սուտ մարգարեների մասին։ Բայց հիմա ասում եմ ձեզ, սիրեք ձեր թշնամիներին, բարի քարեք ձեզ ատողներին, օրհնեք ձեզ անիծողներին, աղոթեք ձեզ նեղողների համար։ Եթե մեկը ապտակում է այդիդ, նրան մյուս այդը դել մոտեցրող։ Եթե մեկը խլում է բաճկոնը, թող որ շապիկ դել վերցնի։ Տուր բոլորին, ովքեր քեզնից խնդրում են։ Ով քեզնից մի բան է վերցնում, այն կրկին հետ մի պահանջիր։ Երանի աղքատներիդ, քանզի ձերն է Աստծո թագավորությունը, երանի քաղցածներիդ, քանզի պիտի հագենաք, երանի ձեզ, որ հիմա լալիս եք, քանզի պիտի ծիծաղեք, երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ ատեն, մերժեն և նախատեն, և ասեն, որ դուք չար եք մարդու որդու պատճառով, և ուրախացեք, երբ այդպես լինի, քանզի մեծ վարձ է պահված ձեզ համար երկնքում, նրանց հայրերն էլ նույնն են արել մարգարեներին։ Ինչ ես ուզում դրանով ասել։ Վայ ձեզ հարուստներիդ, որովհետև դուք ձեր հեշտ կյանքն ապրել եք։ Վայ ձեզ, որ հիմացի ծաղում եք, քանզի պիտի սկակուլակ։ Սիրեք ձեր թշնամիներին, բարի քարեք ձեզ ատողներին, օրհնեք ձեզ անիծողներին, աղոթեք ձեզ նեղողների համար։